իրավական շաբաթ։ Նվազագույն գումար է սահմանվել պարտապանի միակ բնակարանի իրացման համար։ Ինչ խնդիրներ են առկա։ Խնդիրներ երեխաների իրավունքների հետ կապված, ինչ են արձանագրում մասնակիցները։ Հուլիսի 13-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը սահմանեց քաղաքացի պարտապանի միակ բնակարանի իրացման նվազագույն արժեքը։ Մինչ այդ գործադիրի կողմից նախաձեռնած նախագծի համաձայն հնարավոր չէր բռնագանձում տարածել անձի միակ բնակարանի վրա։ Ինչ լուծումներ է առաջարկում նոր որոշումը և ինչ խնդիրներ են դեռևս մնացել անլուծելի։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ 4,900,000 դրամ, սա այն նվազագույն գումարն է, որը սահմանվել է քաղաքացի պարտապանի միակ բնակարանի իրացման համար։ Ընդ որում, կառավարության կողմից նախորդ շաբաթ ընդունված որոշումը տարածվում է միայն բռնագանձման վարույթով սահմանափակումներին և ոչ թե այն դեպքերի վրա, երբ գույքը գրավադրված է։ Որոշման մեջ համարագրվեց, որ նվազագույն գումարը հանդիսան 4,900,000 դրամը, իսկ այն դեպքերում, երբ որ բռնագանձման ենթակա է որոշակի բնակարանի կոնկրետ բաժինը, ապա այդ բաժնի և նվազագույն գումարի արտադրելով է որոշվում նվազագույն գումարի չափը կոնկրետ բաժնամասի համամասնության համար։ Ինչպես ենք ստացել այս 4,900,000 դրամ, բնականաբար մեթոդաբանություն և տեսակետները տարբեր են և կարծիքներ կար նույնիսկ, որ տարբերակենք նվազագույն գումարը ըստ բնակության վայրի, օրինակ Երևան քաղաքում ավելի բարձր լիներ, մարզերում ավելի ցածր և որոշակի աշնանակարգություններով։ Կարծում եմ այս մոտեցումը այնքան էլ արդարացված չէր, որտև նա խտրական վերաբերմունքի խնդիր էր ստեղծում, և երկրորդ, չմոռանանք ինչի հետևանքով է այս իրավիճակը ստեղծվել։ Այս իրավիճակը ստեղծվել է ըստ էության այն բանի հետևանքով, որ պարտապանը դրսևորել է որոշակի վարկագիծ, ստանձնել է պարտավորություններ և չի կարողացել կատարել, և նման պայմաններում իրեն արտոնություններ տալ, թե որտեղ ապրել է, շարունակի այնտեղ ապրել, առաջնահերթից առերևույթ այնքան էլ արդարացված չի թվում։ Նվազագույն գինը որոշվել է կառավարության կողմից հրապարակվող տարբեր տարածքների բնակարանների շուկայական միջնահասված գների հիման վրա։ Հանրապետության համար մայիս ամսվա դրությամբ հրապարակված բոլոր թվերի թվաբանական միջինը ստացվեց, որը 121,000 դրամին մոտ գումար է։ 121,000 դրամը բազմապատկվեց 40 մետր քառակուսով և ստացվեց մոտավորապես 4,900,000 դրամ, որը կլորացված հենց 4,900,000 դրամն է։ Սահմանված 4,900,000 դրամի հետ փաստաբան Դավիթ Վարդանյանը համաձայն չէ և ունի իր փաստարկները։ Պետք է նշել, որ սկզբնական շրջանում նախագծի շրջանառության կառավարության որոշման նախատեսում է ոչ թե կայուն դրամական միավոր, այլ որոշակի մեխանիզմ, երբ շուկայի տատանումների արդյունքում հնարավոր կլիներ յուրաքանչյուր դեպքում ճկուն լինել և համահունչ կարգավորում սահմանել։ Սակայն գործող վերջին խմբագրության, որը ընդունվեց թիվութաուրդ որոշումը Հայաստանի Հանրապետության կառավարության, այնտեղ հստակ գումար է սահմանում, հա, մոտ 4,800,000 դրամ գումարի մասին, 900,000 դրամի մասին է խոսքը գնում, և այդ գումարը իրականում, եթե համեմատության մեջ ենք դնում իրական շուկայական գների հետ, ապա կրկին մենք ակնհայտ տեսնում ենք, որ դա չի համապատասխանում միջինացված շուկայական գներին։ Անգամ հենց որոշման նախագծի մեջ, սկզբնական նախագծի մեջ կատարվել էր ուսումնասիրություն և տվյալներ էին բերվում, որ միջինացված շուկայական գինը Հայաստանի Հանրապետության և Երևան քաղաքի առավել բնակեցված վայրերի կազմում էր շուրջ 200,000 դրամ, ավելի քան 200,000 դրամ։ Իսկ նորմալ բնակարանի մակերեսը, դա կրկնում եմ նախագծի տվյալներից, այն 40 քառակուսի մետր, այսինքն այդ տվյալներից ելնելով պետք է լիներ մոտ 8,000,000 դրամ։ Բացի այդ, փաստաբանը նշում է, որ որոշ դեպքերում այս նորմը կարող է հանգեցնել չարաշահումների։ Եթե գործը գտնում է դատական քննության ներքո և կիրառվում է հայցի ապահով, եկեք այդ կոնկրետ օրինակով խոսենք, անձունի 2 բնակարան մոտ 5,500,000 շուկայական արժողությամբ։ Եվ հայցի ապահովման ժամանակ անձին ներկացված է գումարի բռնագանձման պահանջ։ Բնականաբար այստեղ ունի ինքը 2 բնակարան և ցանկացած բնակարանն էլ պարտնել ենթադրենք 5,000,000 դրամ է, կրկնում եմ յուրաքանչյուր բնակարան 5,000,000-ի չափով։ Բնականաբար բնակարաններից մեկը կարող է շատ հանգիստ իրացվել և անձի պարկը փակվել։ Եվ հայցի ապահովման միջոց է կիրառում, իսկ ինչպես հայտնի, հայցի ապահովման միջոց կիրառում է հայցագնի չափով։ Բնականաբար դահական իրավասու է միայն, այսպես ասած, արգելանքի տակ դնել միայն 1 բնակարանը։ Դրանից հետո մեր սուբյեկտը, այս պարտապանը, ինքը մյուս բնակարանը կարողանում է շատ հանգիստ վաճառել։
Եվ վաճառելու արդյունքում, երբ վրա է ասնում դատական ակտի կատարման պահը, ստացվում է անձունի մեկ բնակարան։ Ինչ է ստացվում, որ մեկ բնակարանի վաճառքի արդյունքում ինքը կարողանում է գումարը յուրացնել, իրացնել օրինական կարգով, եւ այնպես է անում, որ այն մյուս բնակարանն էլ չկորցնի։ Հակառակ դեպքում, եթե երկու բնակարան լինեն դատական ակտերի կատարման ժամանակ, ապա մի հատ իհարկե նա կկորցնի, իսկ այս դեպքում ինքը որևէ բան չի կորցնում։ Հետևաբար պետք է կրկին ուշադրություն դարձնել, որ հատկապես այս ոլորտի ցանկացած իրավական նորմի փոփոխությունը ինքը փոխկապակցված է բազմաթիվ ինստիտուտների հետ։ Պետք է բոլոր կարգավորումները նախատեսել այն, ոչ թե սպասել դատական պրակտիկայի ընթացում խնդիրների առաջացմանը։ Փոփոխություններ եւ լրացումներ են նախատեսվում երեխայի իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում։ Սակայն մինչև փոփոխությունների իրականացումը ոլորտային մասնագետները նշում են խնդիրների մասին։ Մանրամասներն Ալիսա Չիլինգարյանի ռեպորտաժում։ Երեխաների իրավունքներն ամրագրող իրավական ակտերը տեղ-տեղ կաղում են, ինչը հնարավոր է լրացնել նոր փոփոխություններով եւ օրենսդրական ակտերով, սակայն դրանք նախագծելն ու ամրագրելը դեռևս քիչ են։ Ոլորտում արկախնդիրների մասին է հայտնում նաեւ Գայանե Հովակիմյանը։ Բոլոր իրավունքների մեջ ամենահիմնարար խնդիրը, որ այսօր կարծում եմ մեր երկրում կա, դա հասանելիության խնդիրն է։ Այսինքն իրավունքի ապահովումը որքանով է հասանելի տարբեր թիրախմբերի, տարբեր բնակավայրերում գտնվող երեխաների, տարբեր կարգավիճակում գտնվող երեխաների համար։ Եվ այս առումով այո, Հայաստանը ունի խնդիր։ Այս պահին մեծ ռեֆորմ է տեղի ունենում և սոցիալական պաշտպանության ոլորտում, որը ներառում է հենց մայր օրենքի փոփոխությունը, երեխայի իրավունքների մասին օրենքի փոփոխություն, առանց ծնողական խնամքի մնացած երեխաների սոցիալական պաշտպանության մասին օրենքի փոփոխությունը, եւ մեծ ռեֆորմ է տեղի ունենում նաեւ օրենսգրքերում, ընտանեկան օրենսգրքի փոփոխություն, քրեական օրենսգրքի փոփոխություն։ Փաստաբան Վահե Սեսրակյանի խոսքով կան այնպիսի բացեր, որոնց վերացման դեպքում հնարավոր կլինի ավելի զարգացնել իրավակ իրար պրակտիկան, ինչը ևս կբխեր երեխաների շահերից, իսկ դատական վճիռներն օդում չէին մնա։ Ես կառաջարկեի քաղաքացիական դատավարության օրենսգրքում ևս փոփոխություններ մտցնել և որոշակիորեն դատավորներին, դատաններին վերապահել ընտանեկան գործերով ի պաշտոնե քննության տարեր, մեխանիզմներ, քանի որ ընտանեկան գործերով հիմնականում շատ են խնդիրները լինում այդ ապացուցման բեռի հետ կապված, բեռի բաշխման, եթե դասական օրինակով նայենք, հա, դեռևս հին հռոմից գալիս է, որ ապացուցում է նա, ով պնդում է, այլ ոչ նա, ով ժխտում է։ Ընտանեկան գործերով կարծում եմ որոշակիորեն պետք է ապացուցման հետ կապված փոփոխություններ լինի, օրինակ ալիմենտային պարտավորությունների հետ կապված գործերով պետք է դատանը ի պաշտոնե քննության իրավունք ունենա ինքնուրույն հարցումներ կատարի, քանի որ հենց այդ ամենը բխում է երեխայի լավագույն շահերից։ Իսկ այդ առումով դատանները դեռևս պասիվ են։ Երկու մասնագետներն էլ նշում են, որ բացի ինչ-ինչ բացերից խնդիր կա նաև այն մասով, որ արկա իրավական ակտերը չկրեն ուղղակի հռչակագրային բնույթ, այլ լինել կենսունակ և գործող։ Փաստաբանը առանձնացնում է հաճախ հանդիպող ևս մի քանի խնդիրներ, ինչպիսին են ծնողների կողմից երեխաների ճշվածությունը, մի ծնողի կողմից երեխային այս կամ այն երկիր տեղափոխելու հարցը առանց մյուս ծնողին տեղյակ պահելու և նմանատիպ մի քանի հարցեր։ Երեխայի իրավունքների հետ կապված խնդիրները հիմնականում ծնողների անհաշտության պատճառով երեխաների մոտ հոգեբանական խնդիրներ ստեղծելու, արհեստականորեն ծնողների կողմից երեխաներին մյուս ծնողի հանդեպ ինչ-որ նախատրամադրվածություն ստեղծելու հետ կապված խնդիրներն են։ Երեխայի մշտական բնակության վայրը որոշելու պահանջներով, եթե վճիռներ են լինում, լինում են դեպքեր, երբ այդ վճիռները անկատար են մնում, սուտ այն պատճառով, որ երեխան հրաժարվում է մյուս ծնողի մոտ գնալուց, կամ թեկուզ տեսակության հետ կապված, երբ որ երեխայի ծնողներից մեկը դիմում է տեսակության կարգ սահմանելու պահանջով, մյուս ծնողը խոչընդոտներ է ստեղծում, երեխային չթողնելով, երեխայի հետ ուրեմն աշխատանքներ տանելով, որպեսզի խուսափի մյուս ծնողի հետ շփվելուց։ Գայանե Հովակիմյանը նշում է, որ հաճախ խնդրի շրջանակներից դուրս են մնում կամ պասիվ մասնակցություն են ունենում մարզերը, ինչը ևս թույլ չի տալիս ապահովել երեխաների իրավունքի լիակատար կիրառությունը։ Կա միանշանակ խնդիր, իհարկե, մարզային ծածկույթի այն առումով, որ կան մարզեր, որոնք ունեն ծառայություններ,
տարբեր երեխաների համար։ Ընդ որում ծառայությունները ոչ միայն պետական են, այլև հասարակական կազմակերպությունների կողմից տրամադրվող ծառայություններ, օրինակ հաշմանդամություն ունեցող երեխաների համար ծառայություններ, օրինակ այլընտրանքային ծառայություններ, խնամքի տարբեր տեսակի կարիք ունեցող երեխաների համար, կան քաղաքային համայնքները շատ ավելի այս առումով իրենք ռեսուրս ունեն, հա, եթե մենք համեմատենք Երևան օրինակ եւ Բերդը, բնականաբար մենք չենք կարող խոսել իրավունքի հասանելիության միևնույն չափի մասին։ Այսինքն իրավական առումով կարող ենք ասել, որ նոր պետական օրենսդրությունը հնարավորություն է տալիս բոլոր երեխաների համար միևնույն իրավունքից օգտվել, բայց պրակտիկայում թե ինչքանով է ծածկույթները ապահովել, այս առումով շատ դժվար է ասել։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։